Բարև ձեզ, հոկտեմբերի 27 դատական այս համակարգով հնարավոր է բացահայտել հանցագործությունը, սա է Մեդիակենտրոնի այսօրվա քննարկման թեման և ներկայացնեմ մեր բանախոսներին Նինա Կարապետյան, Հելսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան կազմակերպության ղեկավար և Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ, հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, նախշնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար. 1999 թվականի հոկտեմբերի 27-ին հենց հանցագործության առաջին պահից հանրությունը կասկած չուներ, որ սա միայն 7 ռոմանտիկների ձեռքի գործը չէ, այլ ունի կազմակերպիչներ, և նախաքննության և դատաքննության հիմնական նպատակը այդ կազմակերպիչներին բացահայտելն է, և ոչ թե հենց 7 հանցագործներին դատապարտելը։ Մեկ տարի 3 ամիս տևած նախաքննությունը ըստ էության ավելի շատ ձեռքբերումներ չունեցավ կազմակերպիչների բացահայտման առումով, և հասարակությունը այդպես էլ չիմացավ ավելին, քան գիտեր հոկտեմբերի 27-ին։ Ձեր կարծիքով ինչու դատարանի որոշումը չփայատեց կասկածները, Տիկին Ալեքսանյան, ձեզնից սկսենք։ Կարծում եմ, որ նախ հիշում եմ այդ շոկը, այդ օրը, պարալիզացվել էր ամբողջ քաղաքը, և հավատացեք, որ շատ էր ինֆորմացիան, բավականին շատ էր ինֆորմացիան, և տեղեկությունները բավականին շատ էին, և միտումները, երբ որ հենց լսեցինք նախագահ Քոչարյանի սա ուչաստկովի գործը, սա արդեն գործը փակելու, այսպես ասած, միտումներ, որը երևաց, և ես ինքս մասնակցել եմ դատավարությանը, հետևել եմ նախաքննությանը, և նաև մանուպուլյատիվ ուրեմն ցուցմունքներ էր տալիս Նաիրի Հունանյանը, և նաև ակնհայտ էր, որ սա չէր կարող միայն լինել այդ ռոմանտիկների, ինչպես Լիլիթը ասաց, ձեռքի գործը, ակնհայտորեն երևում էր մի ձեռք Հայաստանում, որը պահում էր, և նաև ձեռքեր դրսից, որը կաշկանդում էր, չնայած չեմ կարծում, որ Ռոբերտ Քոչարյանը որևէ մտքով անցնում էր, որ կարելի է այդ գործը բացահայտել։ Ներողություն եմ խնդրում, սակայն այդ շրջանում Ռոբերտ Քոչարյանի դիրքերը բավական թուլացել էին, և նախաքննությունը և հետաքննությունը ըստ էության վարում էին հենց Վազգեն Սարգսյանի շրջապատի այդպես մարդիկ։ Այո, դա կար, ես ուզում էի դա հավելել, որ բայց գիտեք, դա կազմակերպված չէր, նրանք չկարողացան, ի վերջո եթե իրենք միասնական և բան լինեին, գուցե, չնայած ես այն կարծիքին չեմ հետագայում արդեն, որ հենց այդ Վազգեն Սարգսյանի շրջապատն էր ձգտում, որ դա բացահայտվեց, ճիշտ է, Քոչարյանի դիրքերը ինչ-որ մի պահի թուլացան, բայց նա կարողացավ, այսպես ասած, ոտքի կանգնել, և հենց այդ անկազմակերպությունը, եթե հիշում եք այն ցուցակը իշխանության գալու, արդեն այդ տրամադրությունները, այսինքն գործից շեղվելու, և բուն նպատակը հենց այդ գործի բացահայտումը չէր արդեն դառնում, և այստեղ կարծում եմ հենց դա էր, որ հնարավորություն տվեց Քոչարյանին ամրանալ, չնայած լավ մեկանա ամուր կլիներ, դրսի արտաքին ուժի աջակցությամբ, այսպես ասած, նա կարողացավ ոտքի կանգնել, և այդ ուժը միշտ էլ կարողանում է այդ արտաքին ուժը Հայաստանում, ինչպես մարտի մեկը նաև, որը բաց էր, այսինքն հանցագործությունը տեսանելի էր, հանրությունը բավականին իրազեկ էր, նույնիսկ հայտնի շրջանակ կար մեղավոր, կարող էին մեղադրել, բայց դա չարեցին, որովհետև սա այն գործն էր հոկտեմբերի 27-ը, որը չէր բացահայտվելու։ Իսկ սկզբանե դա հայտնի էր, ոչ միայն, որ հետևում ես դրա համար, ու արդեն տեսնում ես դա, որ ուղղակի ով կարող էր գալ և այդ սպանությունները ազգային ժողովում կատարել, եթե չունենար այն ամուր թիկունքը, որևէ մեկը, և սա արդեն, ես հիմա իհարկե հետահայաց եմ նայում, որ ավելի հասկանալի էր, բայց այն ժամանակ դելի ձգտում էինք մենք, որ փորձում էին իր հասկանալ, տեսնել, և այդ չկար
այդ միտումը հանցագործությունը բացահայտելու։ Ակնհայտեր, որ նաև օրինակ զինդատախազը Գագիկ Ջանգիրյանը, որը ևս համարում է իրեն Վազգեն Սարգսյանի մտերիմներից և այդ շրջապատի մարդ, բայց նրա գործունեությունն էլ էր կաշկանդված, և դժվարանում եմ ասել, որ կար այդ ցանկությունը բացահայտելու։ Մենք ասուլիսների ժամանակ տեսնում էինք այդ կաշկանդվածությունը զինդատախազի և ծածկելու, բացահայտ բաները ծածկելու այդ միտումը։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, նույն հարցը ձեզ, ինչու դատարանի որոշումը չփայատեց կասկածները։ Իրականում դատարանի որոշումը, կարծում եմ, ավելի շատ խնդիրներ առաջացրեց, ավելի շատ հարցեր առաջացրեց, առաջինը, երկրորդը կա առանձնացված մաս այս գործով, հենց պատվիրատուների, կազմակերպիչների բուն մասով, որը 18 թվականի պրոցեսներից հետո ակտիվացավ, և ես շատ մեծ մտավախություն ունեի, որովհետև չբարեփոխված, չփոփոխված, չլուստրացված, չվեդինգված համակարգին հանձնարել այսպիսի գործ, նշանակում էր հնարավորություն ստեղծել, որ այս գործը ևս տապալվի, սա ամենակարևոր մասն էր, որովհետև կազմակերպիչները, կատարողները տեսանելի էին, այդ տեսանյութերը ամբողջ աշխարհն էր տեսել, իսկ կազմակերպիչների մասով թեև կարող են կասկածներ լինել և հիմնավոր կասկածներ լինել, բայց իրականում խորքային, այսպես փաստագրված, օրենքի տարին համապատասխան փաստագրված տարբերակ կարելի էր ունենալ միայն համապատասխան մարմինների գործունեության արդյունքում։ Դուք այստեղ նշեցիք, որ Վազգեն Սարգսյանի թիմն էր աշխատում այս գործի բացահայտման վրա, Վազգեն Սարգսյանի թիմը ուժեղ էր այն ժամանակ, երբ որ կար Վազգեն Սարգսյանը, երբ Վազգեն Սարգսյանին վայրակ, այսպես ձևով ուղակի սպանեցին, ցուցադրական սպանեցին, դա պատահական սպանություն չէր, ցուցադրական, չուտին ուղիղ եթերում վայրենի այս միջոցով սպանեցին, դա ցույց էր տալիս, որ եթե Վազգեն Սարգսյան նման մարդուն, Դեմերչյանի նման մարդուն կարող են պարլամենտի շենքում ոչ թե նկուղում միտեղ, ոչ թե պատյեզդում, ոչ թե մեքենան պայթասնելով, այլ պարլամենտում ցուցադրական սպանել, դա նշանակում է, որ իր թիմից եւ որևէ մեկը ապահովագրված չէր, շատ պատահական, այսպես մահանալու, ուղիղ այնպես, ինչպես որ բազմաթիվ վկաներ, առանցքային վկաներ ես գործերով, ուղակի շատ պատահական, ասենք էլեկտրիկ մարդը հոսանքահարվում է այն բանը, կարող է մանկավարժը բժիշկը իր բանը չհասկանա հոսանքից ու էլեկտրահարվի, բայց էլեկտրիկ պայմաններում դա մի քիչ աբսուրդային է թվում, ու բազմաթիվ այլ մարդիկ, ովքեր որ կարող էին շատ կարևոր տեղեկատվություն փոխանցել այս գործով, որովհետև բազմաթիվ մարդիկ նաև ներկայ են եղել ենթադրաբար, հա, պիտի լսած լինեին և խոսակցությունը Քոչարյանի ու Նարի Հունանյանի և տարբեր այլ տեղեկատվություններն են, այս մարդիկ շատ պատահաբար մահացան, ու մեծ թվով մարդիկ այս գործով մահացել են, վկաների մասին խոսք այո։ Այս համակարգին տալը, ես կարծում եմ, այս չլուստրացված, չվեդինգված համակարգի պայմաններում հանձնելը գործը իրավապահ մարմիններին, ԱԱՑ-ն լինի քնչական կողմը, կապ չունի ում կհանձնեին իրականում, ինքը տանելու էր տապալման, սա հետքերը վերջնական մաքրելու, այսպես հավաքելու հնարավորություններ, զուտ հիշեցնելու համար, ասեմ, եթե հիշում եք, Արտուր Վանեցյանը իր ԱԱՑ-ը տնորեն եղած ժամանակ հայտարարեց, որ ԱԱՑ-ից բազմաթիվ փաստաթղթեր են կորել, այդ կորած մաս, այդ հայտարարելուց զատ էլ ինչեր ա կատարվել տարբեր գործերով, այդ թվում նաև համոզված եմ, որ հոկտեմբերի 27-ի գործով բազմաթիվ փաստաթղթեր ուղղակի ինչ-որ մի էտապում կորել են, և սա որը արձագանք նորմալության, ներքին քննություն անցկացրեցին, ասին ինչ-որ թղթեր վերականգնել են, ու ասին, որ դա ընդամենը մարտի 1-ի հետ կապված, տենց ոչ այդքան կարևոր թղթեր են, ոչ այդքան կարևոր թղթերը չեն պահվում ԱԱՑ-ում, ոչ այդքան կարևոր թղթերը հայտնվում են աղբամանում, եթե ինչ-որ իմաստով պահվել են, ուրեմն դրա անհրաժեշտությունը եղել է, ու դա պարզել չի, թե իրականում ինչ փաստաթղթերի մասին է խոսքը եղել, այնպես որ ես կարծում եմ, որ մեր այս պայմաններում բացահայտումը սկսելը շատ սխալ քայլ էր, և ես սպասում եմ, որ ինչպես որ մարտի 1-ը գործը ուղղակի տապալեցին, կործանեցին վերջնականապես, կարելի ասել վերջնականապես փակեցին, դեղ մի փոքր հատված կա տուժողների մասով, որը դեռ իբր բացահայտված չի, թեև ես համարում եմ, որ դա շատ կարճ ժամանակի լուծման խնդիր է, բայց չի լուծվելու, ես կարծում եմ, որ հոկտեմբերի 27-ի գործն էլ հատուկ ակտիվացրեցին զուտ կոծկելու, փակելու, վերջնականապես տապալելու համար, առայժմ մի տեսակ տենց ոտները կախ են գցել, չես հասկանում ինչ անում, ու մի շատ կարևոր բան էլ, զուտ հիշեցնելու համար, ուզում եմ ասել,
ով էր այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայության ղեկավարը, Սերժ Սարգսյանը, ով էր այդ ժամանակ, այսպես ասած, ամենաշահավետ դիրքում գտնվեց այդ բոլոր սպանություններից հետո, ում աստղը սկսեց փայլատակել, Ռոբերտ Քոչարյանը, ովքեր իրանք մեկը մյուսի հետևից իրար իշխանություն փոխանցեցին, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Եվ ինչ գնով մարտի 1-ն էր, հոկտեմբերի 27-ը հիմք դարավ այդ իշխանության գալը վերջնական, հետո իրար իշխանություն փոխանցելը։ Այնպես որ եւ սա ամենակարևոր առանցքային դեպքերից է, իրադարձություններից էր Հայաստանի պատմական իմաստով, որովհետեւ ինքը ամբողջությամբ թեքեց Հայաստանի պատմությունը, պետք է շատ լավ հասկանալ նրանք, ովքեր գուցե երիտասարդներ այդքան լավ չպատկերացնեն, բայց ովքեր տարիքով ավելի մեծ են այդ տարիներին հիշում են, ուժի եւ գիտելիքի ու փորձի տանդեմը ինքը վստահաբար եւ այդ երկու ուժերի խոսքը Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի մասին է, այս երկու ուժերի բացառիկ հայրենասիրությունը բոլոր վերապահումներով հանդերձ, կարող են լինել տարբեր վերապահումներ, բայց հայրենասիրության մասով ես կարծում եմ կասկած լինել չի կարող։ Եվ ուժը, գիտելիքը եւ հայրենասիրությունը իրանք բերելու են, հաստատ թույն չեն տալու, որ տեղ ունեն բազմաթիվ գործընթացներ, սկսած գույք պարտքի դիմացից, չգիտեմ, Մեղրի հարցում զիջման այդ համաձայնությունից ու մնացած էլի բազմաթիվ գործընթացներով, որոնք որ Հայաստանին ուղղակի, չգիտեմ, ստրկացման էին տանում, ինքնիշխանության կորստի էին տանում, եւ այս պայմաններում հենց նաեւ այս սրա համար էր պետք, որպեսզի տրվեր քաղաքական գնահատական, եւ այս քաղաքական գնահատականի պայմաններում մենք հասկանայինք, թե ինչ է տեղի ունեցել Հայաստանում եւ ինչ մենք այլևս չենք ուզում ու թույլ չենք տալու։ Սա ցավոք սրտի չեղավ, արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք, չբացահայտված, եւ սա այս գործի բացահայտումը շատ կարեւոր դերակատարում կարող էր ունենալ Հայաստանի հետագա պատմության համար, որովհետեւ մենք արդեն իսկ հասկանայինք, ովքեր կարող են լինել Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերներ, ովքեր ներազդեցություն ունեն սեփական նպատակներին հասնելու ինչ որ մասշտաբի գործողություններ են իրականացնում Հայաստանում, ովքեր չէ։ Չենք սպասի ոչ 20 թվականին, ոչ 22 թվականին, շատ ավելի վաղուց կհասկանանք, որտեղից է պետք շուտ մի ժամ առաջ կտրվել եւ դեպի որ վեկտորով է պետք շարունակել մեր աշխատանքը։ Ես ընդհանրապես բնականաբար այսպիսի սպանությունների գործերը, ինչպես հոկտեմբերի 27-ն է եւ մարտի 1-ն է, որոնք չեն բացահայտվում, դա ինչ են նշանակում, դա նշանակում է, որ դատական համակարգը երբեք այս կմնացած գործերի համար սրանք պետք է ցուցիչ լինեին, էլ չեմ նույնիսկ այդ բառը անտեղի եմ համարում, որ ասենք այդ զազրելի, սարսափելի սպանությունների դեպքում ու չբացահայտվեցին։ Եվ երբ որ Քոչարյանը ասում էր, սա մի ուչաստկովի գործ էր, ինքը անարգում էր նաև այդ զոհերի հիշատակը, հասկանում եք, այդ պարլամենտի երկրի ղեկավարության, ասենք, սա այս մոտեցումը արդեն այդ վերաբերմունքներ այդ քրեական գործի նկատմամբ, եւ դատական համակարգը ամբողջությամբ ավերվեց հենց հոկտեմբերի 27-ից հետո, մարտի 1-ից հետո, այսինքն մարտի 1-ից հետո ընդհանրապես դատական համակարգը ամբողջությամբ ենթարկվում էր մեկ մարդու, ինչպես կամենար, եւ դրա համար թե ինչպես դա պետք է վերականգնվի դատական համակարգը, անդառնալի, ուզում եմ ասել, իրավիճակ ստեղծվեց։ Ամեն դեպքում 2021-ին ազգային ժողովի նախընտրական այցի ժամանակ վարչապետի պաշտոնակատարան Ժամանակ Փաշինյանը Արարատի հրապարակում հավաքված ընտրողներին հիշեցրեց, որ քրեական գործը վերաբացվել է դեռ 2020 թվականի փետրվարին ուժողի իրավահաջորդ հոկտեմբերի 27-ի Զոհյուրի Բախշյանի այրու Անահիտ Բախշյանի դիմումի հիման վրա, եւ մեջբերում եմ պարոն Փաշինյանից, իհարկե հետագայում կորոնավիրուսի եւ պատերազմի պատճառով քնչական գործողություններ տեղի չէին ունենում, որպեսզի վարակի տարածումը կանխվի, հետո եկավ պատերազմը, բայց ուզում եմ, որ բոլորը իմանանք, որ նախաքննությունը բացված է եւ ԱԱՑ-ն վարում է այդ քննությունը մեջբերման ավարտ։ Դուք խոսեցիք դատականային համակարգի մասին, որը կար հոկտեմբերի 27-ից հետո 99-ի, եւ ըստ էության ենթադրաբար ունենք դատական նոր համակարգ, բարեփոխումների մասին են խոսում, ծրագրեր եւ այլն, եւ ահա պարոն Փաշինյանը նկատում է, որ ԱԱՑ-ը նորից գործը վերաբացվել է, քննում է, եւ հույս ունենք, որ
որևէ բան կբացահայտվի, փոխվի։ Ընդհանրապես, երբ գալիս են իշխանության, այդ խոստումները, այդ իրենց մեծ ավելի բաներ, որ տալիս են, ասենք անհավանական, Նիկոլ Փաշինյանը ինքը հրճակում է այդպիսի հայտարարություններ, որ պատրաստ է բացահայտելու։ Հիմա մենք մարտի 1-ը, որը հենց վստահ եմ իշխանության համաձայնությամբ է փակվել, ընդհանուր համաձայնությամբ է փակվել։ Այո, ես գործող, որտեղ գործող իշխանության ժամանակ է փակվել, ես ինչ ասեմ, ասենք այդ ծնողների հետ ես շատ լավ հիշում եմ հեղափոխությունից դեռ 1-2 ամիս առաջ, հենց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում կազմակերպել էր հանդիպում մարտի 1-ի զոհերի հարազատների հետ, ես ինքս էլ հրավիրված մասնակցել եմ, եւ մարդիկ, ովքեր դրսում էին, եկել էին, եւ այնպիսի խոստումներ, որ բացահայտվելու եւ այլ, եւ հետո հեղափոխությունը եղավ, եւ հիմա տեսնում ենք արդեն 5 տարի անցել հեղափոխությունից, գործը, այսինքն փակվեց բացահայտորեն, առհամարելով այդ մարդկանց, որոնց բերել էին առաջ, որ հեսա բացահայտվելու է, այդպիսի հանդիպումներով եւ վերաբերմունքներով, եւ հետո դուրը շրախ կացեցին դեմքներին, ասեցին գնա այս նույն իշխանությունը, հիմա երբ որ խոսում է հոկտեմբերի 27-ի մասին, ինչ է, ասենք, որ բացահայտվելու և քննություն է կատարվելու, ինքը իր ասացներին չի հավատում, մենք գիտենք, որ սա քաղաքական, այսինքն գործ է, որ սա բացահայտելը, ես չգիտեմ, ասենք, այդ սուտ խոստումները ոչ մեկին պետք չի, ոչ էլ հարազատներին, եթե հեղափոխությունից հետո կային նշուլներ հավատալու, ինչ-որ, մենք տարական գործերով չենք տեսնում փոփոխություն դատական համակարգում, մենք ոնց կարող է 27-ի գործը վստահաբար հրճակեն, որ հեսա բացահայտելու են, որ ամբողջ մի, չգիտեմ, ճակատագրական գործ է Հայաստանի համար, ընդհանրապես քաղաքականությունը փոխելու, եւ մենք հիմա տեսնում ենք այս իրադարձությունների ժամանակ այդ արտաքին ուժի դերը ինչպիսին է, ինչ են թելադրում մեզ, ինչ են ասում, եւ շատ լավ իմանալով, ավելի լավ իմանալով, հենց վարչապետը ինքը գիտի, ես չեմ ասում, որ ինքը գոհ է կամ, բայց ամեն դեպքում իրողություններից է պետք խոսել, եւ ոչ թե անհնարին բաներից, երբ որ դու գիտես, որ դա անհնարին է։ Մենք ամենահասարակ գործերով չենք տեսնում առաջընթաց դատական համակարգում, ուր մնաց թե 27-ի գործով կամ մարտի 1-ի գործով։ Այստեղ ես էլ ավելացնեմ, ինձ համար կար 3 հիմնական գործեր, որոնցով կարելի էր հասկանալ աշխատելու են թե չէ։ Առաջինը դա մարտի 1-ն էր, որը մեծ տենց ջատագովությամբ տապալվեց, բառացիորեն տապալվեց։ Երկրորդը դա խաղաղ պայմաններում սպանված զինվորների գործերն էին, որոնցով վարչապետը 2 անգամ հանձնարարություն տվեց ու բառացիորեն տապալվելա, բացի հետազոտությունից, որ արեց խումբը, աշխատանքային խումբը ու տվեց եզրակացություններ 100 էջից ավել ամեն մեկը հանցագործ, բացառապես հանցագործությունների, հա, զանցանքների մասին չի խոսքը, քրեական գործը վարող դատախազների, դատավորների և քնիչների բառացիորեն հանցագործությունների մասին ունենալով ձեռքի տակ որոշումներ, ոչ մի գործողություն չի արվել։ Եվ երրորդը կլիներ դա հոկտեմբերի 27-ի, բայց եթե այս երկուսը տապալել են, ասում հասկանամ ինչի վրա են հույսը դնում, որ կարող են այսքան ծանր խորքային, նաև արտաքին միջ, այլևս կասկած չկա, որ արտաքին միջամտության ազդեցություն ունեցող քաղաքական սպանությունները կարող են ԱԱՑ-ն բացահայտել։ Այդ արդյոք այն ԱԱՑ-ն չի, որը բարեհաջող կարողացել է չբացահայտել ժամանակին այս գործերը, եթե իսկապես ցանկություն ունենային եւ հնարավորություն ունենային եւ նման խնդիր դրված լիներ, ես կարծում եմ բավականաչափ մասնագետներ կան նաև ԱԱՑ-ում, որպեսզի կարողանան շատ արագ բացահայտել տակ հետքերով, բայց նման ցանկություն չի եղել այն ժամանակ, հիմա էլ բնականաբար չկա ու չկա։ Նայեցեք, եթե այսպես քաղաքական հետք եք տեսնում հանցագործության մեջ, այդ դեպքում ինչ եք կարծում, ինչու անհրաժեշտություն առաջացավ 2020-ին վերաբացել գործը, իմանալով, որ ի սկզբանե իմանալով, որ այն այսպես որևէ հարցի պատասխան չի տալու։
Մարդկային օրենք, Եստիկին Բաքշյանին պատրաստ եմ հասկանալ, որովհետև մարդը մեծագույն մարդկային կորուստ է ունեցել եւ ցանկություն ուներ եւ ինչպես շատերը, այդ թվում նաեւ երևի թե մենք բոլորս ներկաները միամտաբար հավատացել են, որ իրավիճակը ա փոխվել եւ իսկապես սկսելու են գործընթացներ եւ հնարավոր է, որ իրական պատվիրատուները պատասխանության ենթարկվեն եւ պատժվեն։ Բայց ես կարծում եմ Տիկին Բաքշյանը շտապել է, մի քիչ էմոցիոնալ ֆոնի վրա գուցե հնարաբան է եղել, հա, գնահատականը մի քիչ ավելի խորը չի եղել, շտապել են, որովհետև այն համակարգը, որտեղից դուրս չեն եկել այն մարդիկ, ովքեր բարեհաջող կարողացել են տապալել այս գործը, հույս ունենալ, որ այդ նույն կազմը, նույն բովանդակությամբ, նույն գործիքակազմով աշխատող մարդիկ ինչ-որ բան ձեռնարկելու են, որպիսի այս գործերը բացահայտվի, նորից էլի հաշվի առնելով, որ սա միայն ներքին գործ չի, սա միայն ներքին խնդիր չի, սա ավելի շատ դրսի ազդեցության, որովհետև այլևս ակնհայտ է, որ այն ինչ-որ հիմա կատարվում է, այն ամբողջ քաղաքական պրոցեսները, որոնք մենք այսօր ենք բախվել, դրանց հիմքը դրվել է շատ ավելի վաղուց, եւ այդ պատվիրատուները, իրական պատվիրատուները խնդիր են ունեցել վերացնել այն բոլոր խոչընդոտներն ու խնդիրները, որոնք առաջացել են իդեմս առանձին քաղաքական գործիչների, իդեմս առանձին քաղաքական ուժերի, եւ ուղղակի գլխատել են ամենացինիկ, ամենավուլգար ձևով իրենց գործնեությունն են ծավալել այստեղ Հայաստանում, ուղղակի հուշելով, որ ոչ մեկ այստեղ չի կարա տպրտա, որովհետեւ մենք այս մեթոդները ունենք եւ այս մեթոդներով ենք աշխատելու բոլորի հետ, ովքեր փորձեն դիմադրել։ Էնպես որ շատ կանխատեսել էր, որ ժամանակին չի բացահայտվե, կանխատեսել էր, որ հիմա էլ չի բացահայտվե, բայց նորից ասեմ, Տիկին Բաքշյանին մարդկայնորեն հասկանում եմ, մարդը հավատացել է, ու ինքը տենց էմոցիոնալ շատ լավ կին է, մարդկայնորեն հավատացել է, մտածել է, որ ինչ-որ փոփոխություն կարող է լինի։ Ես հիմա մի դրվագ հիշեցի, հոկտեմբերի 27-ի գործի, ուրեմն մեկնարկին, երբ մեղադրյալները դահլիճ մտան, ինչպես գիտեք, այդ Էդիկ Գրիգորյանը, այդ 5-ից մեկը Անահիտ Բաքշյանի հարևաններ, եւ ինքը դահլիճում Անահիտ Բաքշյանը հարցրեց, շատ այդ իր կանացի տենց մեղ ձայնը, Էդիկ ինչու արեցիր, ու նա այսպես ուսերը վեր բարձրացրեց, գիտեք, այդ առերեսում է մի տեսակ, շատ ողբերգական իհարկե դեպքեր, և Անահիտ Բաքշյանը, այո, կարող էր, նա կին է և իվերջո և այդ սպասումները միշտ էլ ուներ, և այո, այդ հավատը կար, որ այս իշխանությունները փոխելու են դատական համակարգը, ինչ-որ չափով կար, մենք, ես չեմ ասի, որ ես էլ չէի հավատում, ուղղակի սենց, այսպես ասած, դիտորդի կարգավիճակով նայում ենք, ինքը դրա համար էլ կարող էր գնալ, ես հիշում եմ այդ օրերը, որ ինքը քննարկումների մեջ էր, այդ դիմելու, չդիմելու եւ այլն, բայց ի վերջո ինքը գնաց, որտեղ զգացվում էր, որ ինչ-որ մի հավատ ունի, բայց ինչպես տեսնում եք, 5 տարի իշխանություն գալուց հետո դատական համակարգը այսպես անհասկանալի մի վիճակում է, եթե նախկինների ժամանակ հստակ էր պատվերը ու միջոցով ինչպես, մենք հիմա էլ ենք տեսնում այդ նույն դատավորներին, որոնք պատվերի սենց մեծ սիրահար, այսպես պատրաստակամ են պատվերներ, նրանք հիմա էլ են, նրանց օգտագործում են հիմա էլ այդ նույն դատավորներին։ Ես նաև ուզում եմ հիմա ուղղակի աչքիս առաջ եկավ այդ հոկտեմբերի 27-ի դատավարությունը, նաև հիշում եմ դատավորին, որը հիմա փախուստի մեջ է Հայաստանի Հանրապետությունից, փախուստի դիմեց եւ կարծում եմ, որ նրան ուղղակի ճանապարեցին, բայց ոչ թե փախել է, նա հատուկ ուրեմն կարգավիճակ ուներ, թիկնազոր ուներ, եւ դատավորը, չէ, ես ուզում եմ ասեմ, հատուկ պահպանություն էր իրականացվում, հատուկ վերահսկողություն կար նաեւ, Նինջան, մենակ այդ գործի բանը չի, եւ նա բան, երբ որ Վճռաբեկ դատանի շենքում էր, նրա մոտ ես մեկ-մեկ մեր ամսագիրը, որ փոխանցեի, ինչ-որ բան մտնել անհնար, բայց հետո, երբ որ նա գնաց արդեն դատանի նախագահներ մասիվում, նա Նորքի զանգվածի դատանի, նույն ուրեմն թիկնազորը նրան ընդեղել էր պահպանում, երբ որ արդեն ավարտվել էր, ուզում եմ ասեմ, որ այնպես կազմակերպված է փակվել հոկտեմբերի 27-ի գործը, և ես չեմ հավատում, որ առաջիկա, չգիտեմ,
մի քանի տասնամյակում այդ գործը, ընդհանրապես Հայաստանի վարած քաղաքականության հետ է դա կապված, թե ինչ քաղաքականություն է ընտրելու, և մենք հիմա ենք այդ ընտրության առաջ կանգնած, հիմա հենց այս պահին իշխանությունը, ուրեմն փոխելու իրավիճակը Հայաստանում, այդ թվում նաև դատական համակարգը։ Ես մի բան ավելացնեմ, մենք շատ անգամ քննադատում ենք վարույթ իրականացնող մարմիններին, այսինքն քննիչներին, քննադատում ենք դատախազներին, դատավորներին, բայց ի՞նչ կազմիվ լինենք էլի։ Իրանք մեր նման մարդիկ են, իրանք մեր նման ապրում են հասարակ միջով շենքերում, հա, այդ տենց թիկնազորներ, բաներ, ոնց որ խոշոր ալիգարխներ կամ չգիտեմ ոնց, խոշոր սեփականատերերը չունեն, ազգային ժողովի նախագահի կամ վարչապետի նման թիկնազոր չունեն, իրանց ընտանիքը ապահովագրված չի, եւ այս մարդկանցից այս վիճակում պահանջել, որ իրանք կարողանան ինչ-որ գործողություն անել, դա ազնիվ չի։ Ինչ երաշխիք ունի այդ քննի, ես ուզում եմ հասկանալ, օրինակ, ինչ պաշտպանություն են տվել իշխանությունները գործը քննող քննիչին, վերահսկող դատախազին կամ ինչ-որ փուլերում փոխարփող գործերով դատավորներին, որ այսօր մենք կարողանանք իրանց նաև պահանջներ կայացնենք, ասենք, ժողովուրդ, այ դուք եսի մենք դեզ ես համար այսքան բան արել ենք, հիմա դուք էլ մեզ արդյունք ու պրոդուկտ տվեք, դա հնարավոր չի, մարդկայնորեն նաև այս մարդկանցա պետք հասկանալ, մենակ քննադատելը շատ հեշտ է, այս իմաստով այո շատ դժվար է լինելու ու միջև… Ես միջոցով եմ խնդրում, այ դուք համոզված եք, որ գործող իշխանությունը ցանկանում է գործի բացահայտում, և նաև վերջին, այսպես փոփիչ հարցը տամ, ինչ եք կարծում, ինչ իրավիճակում, ինչ հանգամանքներում հնարավոր կլինի բացահայտել հոկտեմբերի 27-ի գործը, և արդյոք հնարավոր կլինի։ Երբ Հայաստանը կդառնա իրոք ինքնիշխան պետություն, երբ Հայաստանը կազատվի այդ արտաքին ուժի ուղակի ներգործությունից, ինչպես հիմա է մենք տեսնում ենք այդ ուղակի ներգործությունը, երբ Հայաստանը կունենա ղեկավար, որը այս ձգտումները Հայաստանը երկիրը սիրելը, փոխելը, դարձնելու ժողովրդավարական երկիր, լավ, հիմա մենք տեսանք, որ ասենք ընտրությունները անցան առանց այն նախկին կեղծիքների և այլն և այլ, եթե կար ինչ-որ առաջ գնալու դատական համակարգը փոխելու, բայց չկար այդ կամքը դատական համակարգը փոխելու, սա շատ կարևոր հարց է, հասկանում եք, ես չգիտեմ երբ կարող է Հայաստանը ուրեմն փոխվել և փոխել ամբողջությամբ, իր պետք է ուժեղ ձեռք լինի, վճռական, որոշիչ, արժանապատիվ առաջին հերթին այս երկիրը պահելու և չհանձնելու, ինչպես մենք հիմա կեսով, այսպես ասած, գրաված երկրում ենք ապրում, ու ոնց ենք հանդուրժում, չգիտեմ ոնց ենք հանդուրժում։ Տիկին Կարապետյան, խնդրում եմ նաև առաջին հարցի առաջին մասին էլ անդրադառնալ, որքանով իշխանությունները ցանկություն ունեն ձեր կարծիքով բացահայտել այս գործը։ Չեմ խոսում այն ռեսուրսի մասին։ Իրականում գուցե ցանկություն ունեն այն, որովհետև ամեն դեպքում դա, գիտեք, արժանապատվության խնդիր է, դա նաև քո դիրքը, իրական դիրքը պահելու խնդիր է, ոչ թե ձայներ հավաքելու, ընտրությունների ժամանակ անպատասխանատու հայտարարություններ անելով քո դիրքը պահելու խնդիր, այլ իրապես ազգային արժանապատվության խնդիրը պահելու հարցը։ Եվ ես Տիկին Ալեքսանյանի հետ ամբողջությամբ համաձայն եմ, որ այո, երբ որ մենք կլինենք ինքնիշխան, իրապես ինքնիշխան, առավելագույն ինքնիշխան, այսպես ասենք, լավ, բացարձակ ինքնիշխանություն ուղղակի չի լինում, եւ հնարավորություն կունենանք մեր ներսում, մեր խնդիրները, մեր կայացած ինստիտուտներով, ոչ թե անհատներով, սրա մասին չպիտի խոսա վարչապետը, սա իր խնդիրը չի, սա իր ֆունկցիան չի, սրա համար կան համապատասխան ինստիտուտներ, երբ որ այդ ինստիտուտները կունենան բավարար պրոֆեսիոնալիզմ, կունենան բավարար պաշտպանվածություն այդ գործերով աշխատող քնիչ դատախազ դատավորները, այդ ժամանակ մենք կարողանանք այս հարցերը բացել, ամբողջությամբ բացահայտել, և ես համոզված եմ, որ այդպես լինելու է, դա ընդհանրապես ժամանակի խնդիր է, դա կարող է լինի, չգիտեմ, 5 տարի հետո, գուցե 10 տարի հետո, բայց անխուսափելի է այս պրոցեսները զտել, մաքրել, սրանց գնահատական տալ, այս համակարգերի կայացնելը, լուստրացիաներ անելը, որպեսի հասկանան, թե ով այլևս իրավունք չունի Հայաստանի Հանրապետության անունից խոսել, հայ ժողովրդի անունից խոսել, հայաստանցիների անունից խոսել, եթե չլինի այդ լուստրացիան, ուղղակի հնարավոր չի, համակարգերը պետք է մաքրել են մարդկանցից, ովքեր արժանի չեն լինել, զբաղեցնել որևէ պաշտոններ, որովհետև իրենք կամ հանցագործ են, կամ հանցագործության տենց մեծ
partakelu jatagovneren. Enpes vor zamanaka mievnuina galuya, voch mek tog tens iran tens lavu confort chzgam, mievnuina lineluya. Harts yev naev mi hat shat karavor harts ka, da hasarakakan pahanchina. Mer hasarakutyuna piti datari inert lineluts. Es bolor iradartsner voronk teghi en ennum, drank chen veraberum mek hokhu mek anzi, sa Tikin Bakhshiani khntire chi, sa Temerchaneri întâlnici, eu mănânc atât bolor, anul de bolor ce asem bol, am înainte hargankov ha, bolor este întâlnici nere aranzi în chantire, ci să peta canu ce an chantire nasa, hai stani hanra pe tian linel ce linelu chantire, cam inch statusov linelu masina, besor naiv hasara cu tine piti artnana, u pahanjate lini. Capciuni te duc umec întrel, te duc umec zerzaină tăve, umec duc hamacrum, umec duc sirum, mișcanul țuneriți, cam ce baneriți, apazițeați. Este tipi harțele, pitiline, tiv mec hântire, usaia linelu, mi-a în haistali hanra pe cean, în ieri aș hică vor mec vara, un SPC ira dar țune lui Achicen cu nenalu. Ove hangarum, haiastanum, popohuțuneri, dacă n-ați ne lăsat, cam în acenci. Ցանկացած ոլորտում ով է ոչ մեկ սանք մենք ներսում պետք է գոնե այդ հարցերը լուծենք եւ ես ինչ ասեմ նույնիսկ այս ահավոր պատերազմներից հետո նաեւ սեպտեմբերյանը նկատի ունեմ էլի նույն վիճակն են դիրքերում խրամ այսինքն մարդու կյանքն էլ էստեղ արժեք չունի երբ որ այդ արժեքը կլինի մարդուն գնահատելը կյանքը զինվորին այն ժամանակ էլ ինչ որ բան կփոխվի այս երկրում Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում քննարկում էինք հոկտեմբերի 27 դատական այս համակարգով հնարավոր է բացահայտել հանցագործությունը թեման եւ մեր բանախոսներն էին Հելսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան կազմակերպության ղեկավար Նինա Կարապետյանցը եւ լրագրողներ Հանուն Մարթու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանը եւս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին